Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչպես միշտ, ես կրկին իմ խոհանոցում եմ եւ այսօր իմ օգնական է մեր սիրելի Տաթևը։ Բարի լույս, Տաթև ջան։ Բարի լույս, Տիկին Անթարամ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Վստահ եմ, որ արդեն հասցրել եք սիրելի Տիկին Անթարամի խոհանոցը եւ այն ուտեստները, որոնք նա պատրաստում է։ Եկեք տեսնենք, թե այսօր ինչ ճանակնկալ է մեզ մատուցել Տիկին Անթարամ։ Իհարկե, հարցերի, ապագա հարցերի եւ իմ բարեկամների, իմ ընկերների օգնությամբ։ Այսօր պատրաստելու ենք մի հետաքրքիր, կարելի ասել ուտեստ, որի բաղադրատոմսը մեզ ուղարկել է մեր սիրելի հեռուստադիտող Անուշ Մուրադյանը։ Շնորհակալություն հայտնենք Անուշ Մուրադյանին, կանխավ, դեռ չգիտենք ինչ համ է ունենալու իհարկե այս ուտեստը, բայց ամեն դեպքում շնորհակալություն հայտնենք բաղադրատոմսն ուղարկելու համար։ Իդեպ նկարագրվել է պատրաստման եղանակը։ Այո, այս անգամ նկարագրված է պատրաստման եղանակը։ Եվ այն այդքան բարդություն չի ներկայացնում իրենից։ Տաթև ջան, ընդհանրապես, երբ գտնվում ես իմ խոհանոցում, ես խորհուրդ կտայի, որ թող դիտ օգտագործեիր, որպեսզի գրի առնես այն ամենը, ինչ որ ես կարող եմ արտահայտել կամ խորհուրդներ տալ։ Տիկին Անթարամ, բայց չէ՞ որ ես եմ գտնվելով ձեր խոհանոցում, բավականին շատ ինֆորմացիա եմ ձեզ հաղորդում, այնպես որ ձեզ էլ անհրաժեշտ կլինի թուղթ եւ գրի։ Այսինքն, մյուս անգամ երկուսս էլ կհանդիպենք իրար թուղթ եւ գրիչում։ Բարի։ Անցնենք մեր բաղադրիչներին։ Ինչ է հարկավոր ըստ Անուշ Մուրադյանի մեր այսօրվա ուտեստը պատրաստելու համար։ Ինչպես է այն իդեպ կոչվում։ Այն կոչվում է լոցոնած սմբուկը, երևի ջեռոցում։ Ուրեմն երկու սմբուկ է անհրաժեշտ, մեկ լոլիկ, մեկ սող, մեկ պճեղ սխտոր, 50 գրամի չափով դեղին պանիր, որը զարդարելու համար ենք օգտագործելու, բոսայուղ միսը տապակելու համար և 300-400 գրամի չափով տավարի կամ խոզի աղացած միս։ Եվ իհարկե մի քիչ մայոնեզ ձևավորելու համար։ Սմբուկը լցոնած մսով, 2 սմբուկ, 400 գրամ աղացած խոզի կամ տավարի միս, 1 լոլիկ, 1 սող, 1 պճեղ սխտոր, պղպեղ, աղ և մայոնեզ։ Ուրեմն ես կտապակեմ միսը, կկտրատեմ սոխը, սխտորը, կտապակեմ մսի հետ միասին, իսկ դու, Տաթև ջան, կկիսես սմբուկները և կփորես նրանք։ Փորված միջուկը կարելի է և օգտագործել տապակի մեջ մսի հետ, կարելի և չօգտագործել։ Չէ, կարծում եմ օգտագործելու դեպքում ավելի համեղ։ Ավելի համեղ կլինի։ Նույն խորհուրդն է տալիս նաև Անուշ Մուրադյանը։ Սկսեցինք։ Սոխը կտապակվի, ես կկտրատեմ սխտորը, այն նույնպես պետք է տապակվի մսի հետ։ Ահա, ես արդեն փորեցի սմբուկները, կարող եք տեսնել դրանք, խնդրեմ։ Հիմա պետք է աղանել և պղպեղ և թողնել 20-ից 30 րոպե։ Միջ միսը կտապակվի։ Իդեպ Տիկին Անթարամ, ես ուզում եմ կտրատել նաև միջուկը և բերել ձեզ մոտ, որպեսզի ավելացնեք մսին։ Սիրում եմ հասկացող հարցերի։ Տաթև ջան, ես ուզում եմ հարցնել քեզ, ինչ գիտես սմբուկի մասին։ Գիտեմ, որ սմբուկը ժամանակին օգտագործել են որպես դեկորատիվ բույս, և հետո 20-րդ դարի սկզբին միայն սկսել են այն գիրառել սննդի մեջ։ Այսինքն մոտավորապես 1 դար է, ինչ մենք օգտագործում ենք սմբուկ։ Դե մենք հասելով երևի ընդհանրապես մարդկանց չէ՞ նկատի ունեք, ոչ թե ինձ և ձեզ, հուսով եմ։ Դե Տաթև ջան, եթե մենք չօգտագործեինք սմբուկ, այսօր այս ուտեստը չէր պատրաստվի և դու էլ իմ օգնականը չէիր լինի։ Չէ, իսկ ես կարծում եմ, որ մենք այլ ուտեստ կպատրաստեինք և ես կլինեի ամեն դեպքում ձեր օգնականը։ Ինչև է անցնենք առաջ, միսը կարծեմ տապակված է արդեն, կարող ենք լցոնել մեր սմբուկները։ Տաթև ջան, ես կուզենայի, որպեսի
լոլիկով ձևավորենք, ասենք սմբուկներից մեկը, մեկը պանիրով, երկուսն են մայոնեզով։ Կամ երկուսը պանիրով, մեկը մայոնեզով, երկուսը լոլիկով։ Նայած ինչպես կստացվի։ Ըստ ճաշակի։ Այո։ Տիկին Անդարամ, ձեզ ընդհանրապես հայտնի է խելահեղության խնձոր արտահայտությունը։ Գիտես ինչ, Տաթև ջան, ես ասենք գետնախնձոր, կարմիր խնձոր, աշտարակի ձոր, արտահայտությունները լսել եմ, բայց ինչ որ խելահեղության խնձոր չեմ լսել, չէ։ Այ ասեմ ձեզ, որ խելահեղության խնձոր արտահայտությունը ժամանակին օգտագործել են եւ այն վերաբերել է հենց սմբուկին։ Ինչ ես ասում։ Այո։ Տաթև ջան, իսկ ինչ կասես սմբուկի առողջարար լինելու մասին։ Դե, կարծում եմ, որ մեր հեռուստադիտողներից շատ-շատերը գիտեն, որ սմբուկը առողջարար է ջրաղային նյութափոխանակության ընդհանրապես խնդիրներ ունենալու դեպքում, եւ այն շատ հարուստ է յոդով, պետք է ավելացնեմ, եթե ելի օգտակար հատկություններ գիտեք, կարող եք ավելացնել։ Պարզվում է, որ մեր Տաթևը նաեւ կարելի ասել բժշկուհի է նաև, առողջության վերաբերյալ։ Բավականին շատ եմ բժշկական գրականությամբ հետաքրքրվում։ Այո, դա զգացվում է Տաթև ջան։ Ես միայն նաև ուզում եմ ավելացնել, Տիկին Անդարամ, որ սմբուկը բավականին երկար ժամանակ է պահպանում վիտամինների տարբերություն շատ այլ մթերքների։ Դե դա պարզ է, եթե սմբուկը միայն 30 րոպե արտազատում է հեղուկ աղանելուց հետո, պարզ է, որ բնական է, արդեն շատ պետք է երկար ժամանակով պահպանի իր սննդարար հատկությունները։ Ահա, մեր պանիրը քերված է, մայոնեզով զարդարել։ Ահա։ Ես ուզում եմ նաև պանիրը ավելացնել, գեղեցիկ տեսք կհաղորդի պանիրը մեր սմբուկին։ Ահա, շատ գեղեցիկ ստացվեցին մեր սմբուկները։ Ասեմ, որ Անուշ Մուրադյանի ուղարկած բաղադրատոմսի սմբուկները մենք դնելու ենք հիմա ջեռոցում, 180 աստիճանի տակ 20-ից 25 րոպե։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք ունեք օրիգինալ բաղադրատոմսեր, ապա ուղարկեք մեր էլեկտրոնային փոստին, որն է arabotshnik@shanttv.am։ Լավագույն բաղադրատոմսերին յուրաքանչյուր ամսվա վերջում սպասվում են անակնկալներ։ Սմբուկը լցոնած մսով։ 2 սմբուկ, 400 գրամ աղացած խոզի կամ տավարի միս, 1 լոլիկ, 1 սող, 1 բջեխ սխտոր, պղպեղ, աղ և մայոնեզ։ Մեր ուտեստը կարծես թե պատրաստ է, պետք է միայն հանել ջեռուցից։ Իսկապես շատ գեղեցիկ է ուտեստ է։ Ես համոզված եմ, որ համն է լավ է լինելու։ Սմբուկը լցոնած մսով եւ այն արժե մոտավորապես 1300 դրամ, բայց իհարկե սեզոնային է եղանակին, երբ սմբուկը արդեն լիքը կլինի, չեմ կարծում, որ այդ գնին լինի այս ուտեստը։ Ամեն դեպքում պատրաստեք, սիրելի հեռուստադիտողներ, Անուշ Մուրադյանի բաղադրատոմսով այս հրաշք ուտեստը և կհամոզվեք ինքներդ, որ այն շատ համեղ է։ Ես մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Անուշ Մուրադյանին և մեզ մնում է ձեզ մաղթել պարզապես բարի ախորժակ։ Եվ մտածեք, ինչպես եք սնվում, որ կարողանաք մտածել։